Դեռ շատ մեղադրանքներ ի հայտ կգան Քոչարյանը նորից կհայտնվի ճաղերի հետևում։ Վերաքնիչ քրեական դատարանում անցյալ շաբաթ շարունակվեց Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների սահմանադրական կարգի տապալման գործի կարճման վերաբերյալ պաշտպանների եւ դատախազների բողոքների գործով լսումները։ Հիշեցնենք, որ քրեական օրենսգրքի 300.1 հոդվածը ճանաչվել է հակասահմանադրական եւ այդ հիմքով ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի, ՀՀ նախկին փոխվարչապետ Արմեն Գևորգյանի եւ ՀՀ պաշտպանության նախկին նախարար Սերյան Օհանյանի, ԶՈՒ ԳՇ նախկին պետ Յուրի Խաչատուրովի նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցվել է։ Դատախազ Պետրոս Պետրոսյանը հայտարարել է, եթե մեղադրանքի փոփոխության հնարավորություն ունենանք, մեղադրանքը փոխված կլիներ։ Մեղադրանքը չենք կարող փոխել, որովհետեւ փաստական հանգամանքների փոփոխություն տեղի չի ունենում։ Մենք հրաժարվել ենք այս գործով որևէ հակաօրինակ կանխայլանել։ Սրա հետ բացարձակապես համաձայն չէ տուժողների պաշտպան Սեդա Սաֆարյանը, ով առաջարկում է դատախազը կարող է 309-րդ հոդվածով հետ տանել գործը, վերաձևակերպում անել, նորից բերել վերջնականապես համոզվեցի, որևէ մեկը ցանկություն չունի մարտի 1-ի հանցագործության դեպքի հարցի շուրջ քննություն տանել, հայտարարել է Սեդա Սաֆարյանը։ Այս առնչությամբ մարտի 1-ի զոհեից Գորգ Քլոյանի հայրը Սարգիս Քլոյանը առաջին լրատվականի հետ զրույցում նշեց. «Այստեղ եւ դատախազն է մեղավոր եւ դատավորը, բանն այն է, որ 300.1 հոդվածը պետք է նախորոք ուսումնասիրեն, սահմանադրական է թե հակասահմանադրական, երկու տարի մենք գնացինք, եկանք, բանից պարզվեց, որ ՍԴ-ն որոշեց, որ դա հակասահմանադրական է, բայց որակավորման ձև կա 309 հոդվածը պաշտոնական դիրքի չարաշահում, թող այդ հոդվածով դատեն Քոչարյանին»։ Հարցին, թե ինչ ակնկալիքներ ունի հաշվի առնելով, որ շատերի գնահատմամբ գործը փակուղում է, Քլոյանը պատասխանեց. «Հիմա դատական բարեփոխումներ են տեղի ունենում, հակակոռուպցիոն կոմիտե են ստեղծում, հուսով եմ, որ դեռ շատ մեղադրանքներ ի հայտ կգան և վստահ եմ, որ նորից Քոչարյանը կհայտնվի ճաղերի հետևում։ Ես վստահ եմ, հավատում եմ, եթե ոչ հիմա, ապա շատ շուտով, դա անպայման տեղի կունենա»։ Ինչ վերաբերում է նրան, որ Քոչարյանը փորձում է ակտիվացնել իր քաղաքական թիմը, Սարգիս Քլոյանն ասաց. «Դե ընդդիմությունը միշտ էլ խոսում է, դա իր գործն է. Ուզում են նորից իշխանության գան, թող 5 տարի հետո, թող 50% հավաքեն, գան իշխանության»։ Իր հերթին մարտի 1-ին զոհված Հովանես Հովանիսյանի այրին Լիլիա Մինասյանն ասաց. «Այդ մարդիկ այսօր պետք է ոչ թե լինեն ազգային ժողովում, այլ բոլորովին ուրիշ տեղ, եթե հիմա ԱԺ-ում են, ես ինչ էլ կարող եմ ասել. Եթե իրենք պետք է բանտարկվեին, արդեն հիմա բանտարկված պետք է լինեն, ոչ թե ազգային ժողովում, Քոչարյան, Օհանյան, Խաչատուրով, բոլորն էլ պետք է նստած լինեին»,» ասաց նա, հավելելով, որ այլևս չի հավատում, թե նրանք պատասխան են տալու։ Համոզված եմ, որ անկախության 30-ամյակի միջոցառումներին Ռոբա Սերժերի վկաներից ոչ մեկն էլ դեմ չէ։ Նրանց այս ասֆալտը լիզելու հիմնական պատճառը այն է, որ Դավիթ Ղամբարյան։ Դավիթ Ղամբարյանը գրում է. «Համոզված եմ, որ անկախության 30-ամյակի միջոցառումներին Ռոբա Սերժերի վկաներից ոչ մեկն էլ դեմ չէ։ Նրանց այս ասֆալտը լիզելու հիմնական պատճառն այն է, որ այդ միջոցառումները ԿՊ-ի և վարչապետ Նիկոլ Փաշինյանի նախաձեռնությամբ և ղեկավարությամբ են տեղի ունենալու, ուրեմն երկիրը և ժողովրդին խառնելու լավ առիթ է։ Պատերազմից ստացված վերքերը դեռ չեն բուժվել, զոհված հերոսների հարազատները դեռ մռմռում են իրենց որդիների հետ պատահած անհաղթահարելի ցավից, սրանից էլ լավ նվեր Սերժ Ռոբներին»։ Ասես երկնքից մանանա է թափվել նրանց գլխին. «Իշխանություն, իշխանություն ու էլի իշխանություն, պաշտոնակռիվ և աթոռա զավթում, թե չէ ազգ հայրենիք կորցրած տարածքներ, հազարավոր խեղված ճակատագրեր, այս ամենը ոչինչ է նրանց համար, ավելի ճիշտ գործիք են իրենց հայրենադավ ծրագրերը իրագործելու համար»։ Շեղվելու ընդհանրապես տարբերակ չկա, իմ տեղեկություններով 4 հոգի են և մեքենայով են անհետացել, Գորիսի փոխքաղաքապետ։ Տվյալ հատվածում շեղվելու ընդհանրապես տարբերակ չկա, եթե շեղվեին, զորը կընկնեին, այս մասին news.am-ի հետ զրույցում ասաց Գորիսի փոխքաղաքապետ Կարեն Քոչարյանը, խոսելով Գորիս կապան ճանապարհին երկու քաղաքացիների ճանապարհից շեղվելու և Ադրբեջանի տարածքում հայտնվելու մասին ԱԱՑ հայտնած տեղեկատվության մասին։ «Այդ շեղվերը չգիտեմ ինչ արտահայտություն է, բայց Քարահունջի այս մի պոստից մյուս պոստ չեն հասել, առաջին պոստը անցել են, մյուս պոստ չեն հասել, ու այդտեղ ճանապարհ չկա, որ ասես շեղվող լինի, շեղվեն ասֆալտի ճանապարհ է, որը գնում է դեպի Կապան»։ ԱԱՑ-ն հայտնեց, որ Խասախից են և երկու հոգի են, բայց իմ տեղեկություններով 4 երիտասարդ են, նրանք Մերսեդես Մագնիշի մեքենայով են եղել, մեքենան նույնպես անհետացել է»,» ասաց նա։ Կարեն Քոչարյանը նշեց, որ հավանականությունը շատ մեծ է, որ գերի են ընկել երիտասարդները, չգիտեմ ինչ են անում նրանց հայտնաբերելու ուղղությամբ, դա արդեն ԱԱՑ-ին հարցրեք, մեզ չեն թույլատրում, որ խառնվենք, երևի խանգարում ենք»։ Ավելի վաղ ՀՀ ԱԱՑ-ն հայտնել է, որ սեպտեմբերի 18-ին ժամը 21:00-ի սահմաններում ՀՀ ԱԱՑ-ում տեղեկություններ են ստացվել առ այն, որ նույն օրը ՀՀ Կոտայքի մարզի Քասախ համայնքի երկու բնակիչներ տվյալները հայտնի են, Գորից որոտան ճանապարհահատվածով երթևեկելիս շեղվել են մայրուղից և հայտնվել են Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքում։ ՀՀ ԱԱՑ-ն և ՌԴ ԱԴՑ սահմանապահների կողմից իրականացվում են համապատասխան աշխատանքներ նրանց հայտնաբերելու ուղղությամբ։ Նորից բարի ողջում ձեզ, հարգելի հայրենակիցներ, հարգելի հայազգ, առավել ևս բարի ողջունս մղում եմ որդեգորույս ծնողներին,
հարգելի ծնողներ, ուր եք դուք, մենք եսա քանի օր ասում ենք, խնդրում ենք, որ ծնողները, առաջի հերթին ծնողները հետ կլինեն ստեղ, ուր եք դուք, եթե անգամ համաձայն եք այս տոնակատարության հետ, գոնե արեք ասեք, գիտեք ինչ կա ծնողներ, մենք համաձայն ենք, մենք ուզում ենք, որ այս տոնակատարությունը լինի, հիմա ես կփոխանցեմ հերթով ծնողներին, որ էլի չխոսան, ասենք ես Սաղի անունից խոսում, Սաղի անունից չեմ խոսում, ամեն մեկը իր փայ, իր խոսքը կասի, իմ էֆիրով, իմ կանալով, այսինքն ոչ թե իմ, այլ լույսի ճրակի էջով, ու Սաղը դեք կլսեք Սաղի խոսքը, բոլորիդ մենք վաղնել ենք գալու ստեղ, հիմա ստեղ ենք, կմնանք, բայց վաղնել ենք գալու ստեղ, Արտիկո ջան, դու էլ ասա, հետո կտաս։ Հարգելի ծնողներ, հարգելի քուր եղբայրներ, ով աղբերակործր է։ Ուրեմն, ես պրոստը զարմանում եմ, ինչին եք սպասում։ Ձեր դուք, հլը մենք տարին չենք տվեմ մեր երեխեքին։ Ինչի եք նստած տունը, ինչի ստեղ չեք, մեր հետ չեք։ Տոննակատարություն գունագեղ մեր երեխեքին, հա։ Ինչի ստեղ չեք, մեր կողքին չեք, աջակիցները ավելի շատ են, քան ստե մենք։ Խնդրում եմ, նորից եմ կոչանում, վաղնել ենք գալու, միացեք բոլորին, կիրակի օրա, եկեք ասեք, եթե կողմ եք, խնդիր չկա, դուք եղեք կողմ, մենք դեմ ենք, մենք ավելավը լրությամբ գնանք ճրակ վառենք մեր երեխաների մոտ, հետ կանա։ Բարի երեկո, սիրելի ծնողներ, սիրելի հայրենակիցներ, մենք Հանրապետության հրապարակում հավաքվել ենք, մեր բողոքի ակցիան ենք կազմակերպել, որպեսզի այս համերգը չեղյալ համարվի, գոնե չանեն այնքան ժամանակ, մինչև ամսի 9-ը անցի, նոյեմբերի 9-ը, բայց եթե ծական ծնողներ զոհված ինձարայողների, կերևարվածների կամ անետ կորածների, ովքեր կողմ են, որ այս համերգը լինի ու իրան սրտովա, եկեք էլի ասեք, որ կողմ եք ու մեզ համոզեք կամ բացատրեք, թե ինչի համար եք կողմ, միգուցե մենք էլ հասկանանք, որ մենք սխալ ենք։ Իսկ այն ծնողները, ովքեր Եռաբլուրում նստած սկում են իրանց երեխեքի որդիների կորուստը, կարան միանան ու միանան մեր բողոքի ակցիային ու այն ուժը, որ կհավաքվի, իրանք էլ կհասկանան, որ մեր կողքը շատ մարդիկ կան կանգնած ու մի քանի հոգով չեն։ Ինչևէ, իմ խնդրանքը հորդորը այն մայրերին է, քաղաքացիներին, նաև անկախ քաղաքացիներին, որ չունեն կորուստներ, նաև իրենց քայլն է ողջունելի, որ կարան միանան մեզ ու լինեն մեր կողքին։ Կանխավ շնորհակալություն։ Կփոխանցեմ խոսքս մեկ ուրիշին, ովքեր կցանկանան խոսել։